ilgili her enakitsner, ես ողջունում եմ Ֆրանսիայի Լիոն քաղաքից, որտեղ գտնվում եմ արդեն 10-նյակ օր է, ինքնամեկուսացման կանոնը Ֆրանսիայում պահպանվում է, չնայած նրան, որ արդեն գոյություն ունի 480,000 կարգապահական դուժեր, տեսնում ենք արդեն նաև ոստիկանության կողմից բարեկության իրականացում ստուգում են հակառակ եղանակային պայմանների եւ արևոտ եղանակին լիոնցիներ իրենց զսպում են եւ դուրս չեն գալիս հանրային տրանսպորտը տեղական իշխանությունների կարգադրությամբ լրիվ անվճար է բուժաշխատողների եւ օժանդակ բուժհիմնարկների օժանդակ աշխատակիցների համար հիմա մտնում ենք սուպերմարկետ որպեսի առևտուր կատարելու համար քիչ առաջ հերթ էր այստեղ գոյացած եւ բոլորը սոցիալական հեռավորությունն էին պահպանում ինչպես տեսնում եք խանութներում լիություն է ոչ մի խնդիր չկա ուտելիքի պակասի հետ կապված բոլոր տեսակի մթերային ապրանքները համակարգված կերպով միշտ մատակարարվում են նաեւ ասեմ որ այստեղ գոյություն ունի ավտոմատ դրամարկերի ծառայությունը որը նաեւ նվազեցնում է մարկային շփումները գրեթե 80-ից 90%-ով կրճատվել է եւ տրանսպորտային միջոցների շրջանառությունը եւ մարդկանց նաեւ ցանկանային նշել որ այս պայդրությամբ իշխանությունները ընդհանրապես որպես պաշտպանից միջոց երկու հիմնական ձևերն են խրախուսում հորդորում կիրառել դա սոցիալական հեռավորության պահպանումն է եւ ինքնամեկուսացումը բնակիչները իրենց տներից յուրաքանչյուր օր ամեն երեկո ժամը 20-ին ծափահարություններով իրենց շնորհակալությունն են հայտնում բուժանձնակազմին բոլոր նրանց ովքեր պայքարում են ովքեր որ հերոսներն են այս պատերազմի ինչպես շատերն են բնութագրում հետևում ենք նաև Հայաստանի զարգացումներին թե ինչպես է կատարվում նաև հիանում ենք ես անձամբ իմ գոհնակությունն ու շնորհակալությունը յուրաքանչյուր անձի հատկապես մեր բուժաշխատողներին եւ բոլոր նրանց ովքեր ներգրաված են այս վարակի դեմ պայքարում բոլորին մաղթում եմ առողջություն եւ հուսանք որ համատեղ խիստ կարգապահությամբ բոլորս կկարողանանք հաղթել որքան հնարավոր է շուտ այս համաճարակը շնորհակալություն առողջություն բոլորին